Գալիք տարվա բյուջեով նախատեսվում է ավելացնել Եվրամիության և դրամաս կազմող կառույցների հետ իրականացվող ծրագրերին հատկացվող ֆինանսական միջոցները։ Ֆինանսների նախարար Վահե Հովանիսյանը ԱԺՄ-շտական հանձնաժողովների համատեղ նիստում 2025 թվականի պետբյուջեի մասին օրենքի նախագծի նախնական քննարկումների ժամանակ գործընկերներին տեղեկացրեց, որ 2025 թվականի բյուջեյով նախատեսված է երկու դրամաշնորային ծրագիր 13.8 միլիոն եվրո գումարով։ Առաջինը աջակցություն Հայաստանում դատական ոլորտի բարեփոխումների իրականացմանը երկրորդ փուլն է, որի գումարը կազմում է 4.5 միլիոն եվրո, և Հայաստանում ԵՄԱ աջակցությունը կրթությանը, որը կազմում է 25 թվականի համար 9.3 միլիոն եվրո։ Նշեմ նաև, որ մենք հիմա քննարկումների մեջ ենք Եվրոմիության հետ, որտեղ հնարավոր է 25 թվականին նաև ստանանք 25 միլիոն եվրո բյուջետային աջակցություն, որը եթե հասցնենք ստանանք 2024 թվականին, եթե ոչ, ապա դա տեղի կունենա արդեն 25 թվականին։ Փոխարտգորս նախարար Պարույր Հովանիսյանն էլ հայտնեց, որ այս տարին աննախադեպ էր Եվրամիություն Հայաստան գործընկերության օրակարգն առաջ մղելու տեսանկյունից։ Նա որպես օրինակ բերեց Հայաստան Եվրոպոլ, Հայաստան Եվրաջաստ պայմանագրերի վավերացումը։ Եվրամիության պատվիրակությունն արդեն ժամանել է Երևան հայկական կողմի հետ մշակելու վիզաների ազատականացման վերաբերյալ բանակցությունների ծրագիրը։ Նոյեմբերի 18-ին կսկսվեն Եվրոպական խաղության գործինքի միջոցով դրամադրման աշխատանքները, շարունակվում է մեր առաջնային ոլորտում, անվտանգության ոլորտում համագործակցությունը, ԵՄԱ առաքելությունը, գործնեության մասին է խոսքը, և ավարտին է հասվում Եվրամիության ընդհանուր անվտանգության և պաշտպանության քաղաքականության առաքելություններին Հայաստանի մասնակցելու հարցը, պայմանագիրը։ Պատգամավորները նշեցին, որ վիզաների ազատականացման ծրագիրն իր ավարտին կարող է հասնել միայն առողջության համապարփակապահովագրությունը Հայաստանում կյանքի կոչելուց հետո, որը ցավոք ներառված չէ 2025 թվականի բյուջեի քննարկումներում։ Խորհրդարանականները հորդորեցին գործունքայլեր ձեռնարկել այս ուղղությամբ, փոխարտգորս նախարարն էլ հավելեց. Հիմնական բաղադրիչն է բիոմետրիկ անձնագրերի այստեղ պատրաստելը, թե մի շարք ոլորտներում իրավիճակը փոխելու, արդեն նշեցինք առողջապահության ապահովագրության խնդիրը, նույնը վերաբերում է սահմաններում մեր վերահսկմանը, մաքսային վերահսկմանը, այստեղ նաև միգրացիոն մեր ստրատեգիայի մշակման մասին է նույնպես խոսքը, մի հարց, որը շատ է հետաքրքրում եվրոպական բոլոր երկրներին, դրա հետ մեկտեղ մի շարք իհարկե օրենսդրական փոփոխություններ, որոնք պետք է տեղի ունենան, խոսքը այստեղ հակախտրականության մասին է, ընտանեկան բռնության։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանը Պարույր Հովանիսյանից հետաքրքրվեց, թե ԵՄԻ հետ Հայաստանի հարաբերությունների իրական դիվերսիֆիկացիան ինչպես է դրսևորվում։ Նա հայտարարեց, որ ՀՀ-ԵՄ առևտրատնտեսական հարաբերությունները վատագույն վիճակում են գտնվում, և հիշեցրեց Շարլ Միշելի 2022 թվականի մայիսին հայտարարած Հայաստանին տրամադրվելիք աջակցության մասին. 36 միլիարդից Հայաստանը ինչքան է ստացել այսօրվա դրությամբ։ 24 թվականի բյուջեյում նպատակային դրամաշնորները Եվրամիությունից ընդամենը 5 միլիարդ է կազմել, ընդամենը 5 միլիարդ։ Եվրոինտեգրման հարցերի հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանն էլ միջամտեց, ասելով, որ առանձին ուղենիշներով է գումարը տրամադրվում, և այդ թվերն ամբողջական չեն։ Նա թվարկեց որոշ վարկեր, որոնք Հայաստանը ստացել է՝ մոտ 600 միլիոն եվրո։ Պարույր Հովանիսյանն էլ ասաց, որ Հայաստանի կառավարությունը նոր պայմանագրի շուրջ բանակցում է Եվրամիության հետ, որը կլրացնի համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը, որտեղ կլինեն ոլորտներ, որոնք այդ պայմանագրում չկան։ Դա անվտանգությունն է։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։